Իսկապես հայ քրիստոնյա ինչպես մեծ ա եղել եկեղեցու դերը, բարեփոխումներ, որ ավելի երևի ժողովրդի հետ կապասեր լինի, հիմնականում այդ աղանդերի մոտիսի դուք չկարմարդ։ Հայ առաքելական եկեղեցի իսկապես կարևոր դեր ունի Հայաստանի և ընդհանրապես հայ ժողովրդի կյանքում, և այսօր պիտի բոլորս աշխատենք, որ ամուր պահենք հայ եկեղեցու հիմքերը, քանի որ բարեն շարունակ հենց հայոց եկեղեցին է կատարել պետականության դեր և ինքն է պահպանել հայ ժողովրդին։ Քանի որ 70 տարի հայ ժողովուրդը ապրեց աթեիզմի, այսպես ասած, դարաշրջը, բնականաբար հայոց եկեղեցին է նոր կազմավորված պետության նման ինչ-որ կառույց այսօր իրենից ներկայացնում, բայց այսօր բավականին աշխուժություն ենք նկատում, և եկեղեցին ինքը կարծեք թե ինքնավերականգնվող օրգանիզմ է, և կարծում եմ մի քանի տարի հետո ամբողջությամբ կատարյալ կառույցը կլինի։ Ես չեմ կարող կներ ոչ։ Չեմ կարծում, որ ինչ-որ բարփոխման անհրաժեշտություն լինի, ամենամատ իր ձևով է հավատում Աստծուն, եկեղեցին էլ դեմ չէ բնականաբար Աստծո տունը։ Ես հավաքելական եկեղեցու կողմնակից եմ և չեմ ընդունում ոչ մի ուսմունքի։ Բարեփոխում Աստծո շատ մեծ հասկացություն ունի, մենք ուզեմ մասնագետներին ասել։ Կարևոր կլինի, եթե Հայաստանի Հանրապետության եկեղեցին իր ունեցած հնարավորությունների սահմաններում մեծ ազդեցություն ունենա այդ ԵՀՎԿ-ների, մորմոնների և այլ առանձերի հանդեպ։ Ուրնակես հաճախում եմ 50-ականների եկեղեցին, ընդդեմ դուրա գալիս ինչի համար, որովհետև կարդում են Աստվածաշունչը, այն գիրքը, որը ես դեռ տանը ունեմ, առանց որևէ էջի բացակայության։ Ահա, իրանք բացատրում են, դա շատ մատչելի, ոչ մի շեղուններ է, այդքանը պարզ է հասկանալի։ Բայց եկեղեցին ինձ այսօր ոչ մի բան չտվեց, ես եկա ուղղակի նստեցի, ինքս ինքը իմ հետ զրուցեցի։ Համ 50-ականների խմբին եք հաճախում, համ եկեղեցի եք այցելում։ Ինչն էր խանգարում, մեկը նստեցի, իմ համար մտքերի մեջ ընկած, իմ Աստծու հետ զրուցեցի, մեղքերիս համար ներում խնդրեցի, մնացած բաների համար շնորհակալություն, գոհություն հայտնեցի։ Ուղղակի ցանկալի է, որ ասենք այդ արարողությունների ժամանակ ընդհանրին գալիս լսում ենք, հաճելի է, չէ, բայց ոչ մի բան ոչ հասկանում ենք, ոչ է։ Հաճելի լեզվով չեն խոսում, որ ժողովրդին մասային, այսինքն այս մարդ մասային հասկանալի լինի Աստծո խոսքը։ Այստեղ գալիս ես ճիշտ ա, պատարակները լսում ենք, ժամերգություն ա, պատարակներ ա, ծիսակատարություններ ա, բայց այդ բանը, հոգուդ, այդ մատչելի չեն մատուցում, որ նստված կտա։ Ուղղակի որպես քրիստոնյա, որպես հայ, հոգու հանգստության, նաև Աստծո հետ շփվելու միակ միջոցն ա եկեղեցին, որտեղ գնում ես ինքնախոստովանություն, մեղքերի թողություն, նաև գողություն ասած իրան, այդպիսի բան է։